Այս տարվա վերջին խորհրդակցությունն անցկացրեց Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն, ստորակարգի առաջին զեկուցողն աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը, ով եւ խոսեց նախորդ շաբաթվա ընթացքում կատարված աշխատանքների մասին։ Հանձնարարականները կատարված են։ Մարզպետ Նալբանդյանն էլ առաջին հանձնարարականը փոխմարզպետներին եւ պատասխանատու վարչություններին տվեց, վերահսկել, որպեսի համայնքները իրենց 2018 բյուջեներում աղբահանության կազմակերպման համար գումարներ առանձնացնեն եւ կանոնակարգեն աղբահանության գործընթացը։ Երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակապահովման ծրագրի շահառու լինելու իրավունքը դատական կարգով վերականգնած 4 ընտանիքի կհատկացվի 3 միլիոնական դրամ։ Այս մասին էր զեկուցումը Լոռու մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը։ Շատ մեծ ծավալուն աշխատանք արեցինք ընթացքում ձեզ զեկուցվել է, այդ 190 ուղիչի վերաբերյալ դատարանի արդյունքությունը եղել է, և մենք կարողացանք մեր վարչության աշխատակիցների հետ այդ ամբողջ անալիզը անել, ճշտումների արդյունքում մենք կարողացանք Լենդեմյուսի ներկայացրած սնանկության հարցերով կառավարչի գումարը նվազեցնել մոտ 43 միլիոն դրամ։ Մարզը սեփական եկամուտներով սահմանված պլանից ետ է 121 միլիոնով, խնդրահարույց համայնքներից մինչև ստացված պատկերը, ներկայացնում է ֆինանսական և սոցիալ-տնտեսական վարչության պետ Հրաշ Պապոյանը։ Այս ամսվա մուտքերի դինամիկան ուսումնասիրելով, պարզ է դառնում, որ հիմնական խնդիրներ գոյություն ունեն սառչապետ, Աղթալա, Ալավերդի և Մեծավան համայնքներին, որովհետև իմ նշված մեծ թվերով հետ են, սակայն մուտքերը հենց ամսվածերությամբ չեն գոհացվում, մի քանի թիվ նշեմ, ընդամենը Սարչապետ համայնքում, որ այս կայ դրության փողի հարկի գծող հետ է մոտապես 7 միլիոն դրամ, 6.976.000 դրամ, մուտքերը կազմել են դեկտեմբեր ամսին ընդամենը 7.000 դրամ։ Անթույլատրելի արդյունքները շատ արագ, վերջին աշխատանքային օրերի ընթացքում շտկելու հանձնարարական ստացան փոխմարզպետները։ Մարզպետը հանձնարարեց նաև աշխատանքներ տանել հատկապես խոշորացված համայնքների 2018 թվականի բյուջեներում հողերի վարձակալության եկամտային մասը բարձրացնելու ուղղությամբ։ Եթե մենք ունենք տվյալ համայնքում 10 հեկտար պայմանական վարձակալությամբ տրվող հող, բայց դրա ընդհանրը 2 հեկտարի պայմանագիրն ենք կնքում, բնականաբար 80-ը դուրս է մնում։ Ինձ համոզում են, որ չի օգտագործվում, բայց ես վստահ չեմ։ Ես համոզված եմ, որ 80%-ը օգտագործվում է, եթե ոչ 100%։ Համայնքում են միգուցե 100%։ Դրա համար հանում եք, տեսնում եք, հստակ, քանի %-ն է օգտագործվում, եթե համայնքի ղեկավար ավականու հետ միասին բյուջեով կասկածելի թիվը նախատեսել որպես վարձակալության գումար եկամտային մասում, գնում եք տեղում ուսումնասիրում եք, այս մասով պետք է բյուջեները միակամ փոփոխություն լինի, պատասխանատվություն կրելու ես նաև դու արդյոք։ Ինչպես կաշխատեն առողջապահական կառույցները տոնական օրերին, մարզպետանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետը վստահեցրեց, որ սահմանված է հստակ հերթապահություն։ Այդուհանդերձ մարզպետ Նալբանդյանը հանձնարարեց տոնական օրերին մեծ պատասխանատվությամբ վերահսկել առողջապահական հիմնարկների կողմից իրականացվելիք հերթապահությունը։ Խոսվեց նաև ձմեռային զորակոչի նախապատրաստական աշխատանքներից, կալիք տարվա առաջին զորակոչը մարզում կլինի հունվարի 10-ին և 16-ին։ Աշխատանքային խորհրդակցությանը հնչեցին այլ հարցեր, տրվեցին այլ հանձնարականներ։ Անահիտ Կապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։